Հարց վարչապետ Փաշինյանի համար։ Դուք ասացիք, որ պատրաստ եք շարունակել բարեփոխումները։ Եթե դուք վերընտրվեք, արդյոք պաշտոնապես կդիմեք Եվրամիություն դիմելու եւ դուրս կգաք ԵԱՏՄ-ից։ Շնորհակալություն։ A deal is a deal. Գործարքը գործարք է, իսկ մենք գործարքը արդեն կնքել ենք։ Էությունը այդ գործարքի նրանում է, որ պետք է ապահովի բարեկեցություն, ընդհանուր կանոններ եւ արժանահավատություն։ Մենք այժմ երկուսս էլ կյանքի ենք կոչում այս գործարքը, հարգելով զանազան ժողովրդավարական գործընթացները, որոնք երկկողմանի առկա են։ Եվրոպական միության կողմից մենք վերջին փուլերում ենք գտնվում կյանքի կոչելու մնացած սակագնային պարտավորությունները, միաժամանակ ԱՄՆ-ն պարտավորվածություն ունի, օրինակ, համապատասխանություն ապահովելու վերին սահմանների հետ, վերին շեմերի հետ, որը դեռ չի իրականացվել սակագնային։ Այս աշխատանքից մենք ուզում ենք փոխադարձ օգուտներ, համագործակցություն եւ վստահելիություն։ Պատրաստ ենք դրան հանդեպ աշխատելու։ Առևտրաշրջանառության տեսանկյունից հանձնաժողովը լրիվ իրավասու է եւ կարող եմ ավելացնել, որ իմ անունից եւ 27 անդամ երկրների անունից մենք լիապես լիաթոք սատարում ենք Եվրոպական հանձնաժողովի աշխատանքը եւ նախագահ ֆոն դեր Լայենի աշխատանքը։